Մայիսի 26-ի ուշ երեկոյան շտապօգնության ենթակայանից ոստիկանություն հաղորդում ստացվեց, որ շտապօգնության խումբը կանչով մեկնել է Երևանի Արարատյան փողոցի մի տուն, որտեղ անայդ քաղաքացին կացնով հարձակվել է բժշկի վրա։ Համայնքային ոստիկանության Շենգավիթի բաժնի օպերատիվ խումբը շտապ մեկնել է դեպքի վայր։ Բարեբախտաբար միջադեպը ծանր հետևանքներ չի ունեցել։ Պարզվել է, որ ժամը 20:27-ին շտապօգնության խումբը ինքնազգացողության վատացում կանչով մեկնել է նշված հասցե, որտեղ 45-ամյա տղամարդը ակնհայտորեն գտնվելով ալկոհոլի ազդեցության տակ նախ բժշկին պատմել է, թե ինչպես է կոտրել տան սանհանգույցը, հետո հանկարծ միջանցքից վերցրել է կացին, անկանոն շարժումներ արել ու նետել բժշկի ուղղությամբ։ Ժամը 22:55-ին տղամարդը ձերբակալվել եւ տեղափոխվել է ոստիկանություն, այնուհետև կազմված փաստաթղթերով հանդերձ ներկայացվել քննչական բաժին։ Նախաձեռնվել է քրեական վարույթ եւ 45-ամյա տղամարդը տեղափոխվել է ձերբակալվածների պահման վայր։ Ու սա վերջին շրջանում տեղի ունեցած նման դեպքերից ընդամենը հերթականն էր, երբ ամենամարդասիրական նպատակով մեկնած մարդկանց դիմավորում են ընդգծված մարդատյացությամբ, բայց խնդիրը բարոյականից զատ ունի նաև քրեաիրավական կողմ։ Սրանք որպես կանոն քրեորեն պատժելի արարքներ են։ Հորդորում, բայց նախ եւ առաջ պահանջում ենք մասնագիտական առաքելությունը կատարող անձանց նկատմամբ լինել առնվազն հարգալից, անհարկի չմիջամտել եւ չխոչընդոտել նրանց պրոֆեսիոնալ գործունեությունը։ Իսկ եթե կասկածներ ունեք, որ նրանք ինչ որ հարցում այնուամենայնիվ թերացել են, ձեռնարկել միայն ու միայն օրինական քաղաքակիրթ միջոցներ, այլապես քրեաիրավական հետևանքներն անխուսափելի են։ Ծանուցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։